Այն ազդեցությունը, որ ուներ Վոլոդյա Գրիգորյանը համայնքում, այնքան տեսանելի էր եւ նրա հեղինակությունը, նրա հարգանքը, դա շատ անհատական հատկանիշներ են եւ այդ հանգամանքներն են, որ նրան եւ այդտեղ ծավալվող իրադարձությունները, որովհետեւ չեն կարողանում մարսել մեկ անձի ազդեցության աստիճանը այսօրվա իշխանությունները, դա ակնհայտ է, բայց այն, որ այս ոճրագործությունը բացահայտվելու է այսօր թե վաղը, ես կասկած չունեմ, ով էլ լինի իշխանության, վաղը փոխվելու է այս իշխանությունը եւ իրենք էլ թող իմանան եւ պաշտպանել ու հովանավորել նրանց, ովքեր կատարել են այս հանցագործությունը, չեն մարսելու ոչ ոք, որովհետեւ իշխանությունը է փոխվելու։ Վաղը չեն գա ասում, գիտեք, մեզ ստիպել են, այդ էլ ձեզ չի փրկելու։ Դրա համար այսօր եմ ուզում ասել այդ իրավապահ մարմիններին՝ կատարեք ձեր աշխատանքը պրոֆեսիոնալ։ Վաղը որևէ արդարացում չեք ունենալու եւ որևէ ձևով պատժիչ չեք խուսափելու։ Իսկ իշխանությունները ժամանակավոր են, չմոռանաք, հատկապես այս իշխանությունները։